Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Երկրի համար կան թվեր, թվաբանություններ, հաշվարկներ, վիճակագրություն, բայց երկրի համար ամենակարևորը քաղաքացու ինքնազգացողությունն է։ Այո։ Գիտեք, հաճախ հարցնում են, ասում են, ես հետագայում էլի ժողովրդ այդ թեմաների մանրամասն կանրադառնամ բոլոր։ Այսօր չեմ ծանրաբեռնելու ելույթս, որտեղ այսօր շատ հարցնում են, ասում են, լավ, ինչ ա փոխվել երկրում այսքան ժամանակ, քաղաքացու ինքնազգացողությունն ա փոխվել, քաղաքացու կարգավիճակն ա փոխվել, էլի շատ բաներ են փոխվել, բայց ամենակարևորը քաղաքացի երկրի տերն է, եւ դա կարգախոս չէ, նախադասություն չէ, դա իրականություն է, դուք երկրի տերն եք եւ տնօրեն եք։ Ժորժան, հանրապետական կուսակցությունը, չգիտեմ որտեղից, ինքը իրան որոշել էր, որ մեր կառավարությունը որոշում ա կայացրել արտագնա աշխատանքի մեկնողների հարկի, հետո ինքն էլ որոշեց, որ իր պահանջների արդյունքում կառավարությունը այդ մտքից հրաժարվեց։ Ես ուրեմն որևէ որոշում բնականաբար չի կարող կայացվել առանց վարչապետի։ Եվ ես առաջին անգամ, որ մենք այդպիսի բան ենք որոշել, իմացել եմ հանրապետականներից։ Այսինքն այդ մարդկանց վիճակը այնքան ծանր է, այսօր լրագրողներից մեկը հարց տվեց ինձ, ասում է, ենթադրենք, ինչ որ մարդիկ հայտարարություններով ջուր են լցնում հանրապետականի ջրաղացին, ասում եմ, հանրապետականը ջրաղաց պետք է ունենա, որ մեկն է ջուր լցնի իր ջրաղացին։ Հանրապետականը ջրաղաց, նույնիսկ կոֆեաղաց չունի, այն հանրապետական նույնիսկ այն սև մի բարը, որ ապում է, նույնիսկ դրանից չունի։